Բարև բոլորին, ինձ եթերում է կրկին հայ բլոգը եւ այսօր մենք կնկարենք կրկին մեկ չելենջ։ Խնդրում եմ բոլորիդ կրկին այդ իմ վիդեոյի ներքևի կոմենտարիներում գրեք, թե մենք հաջորդ վիդեոյի ժամանակ ինչ չելենջ կարող ենք նկարել եւ մենք անպայման կնկարենք։ Այսօր մենք կնկարենք չելենջ, չգիտեմ կրկին ինչ անունը, կարող եք կոմենտներում գրել։ 15-15 ծամոններ, bubble ծամոն, 20 վայրկյան ժամանակով կդնենք եւ կտեսնենք ով կարող է շատ bubble ուտել։ Հիմա առաջինը ես կսկսեմ։ Դե սկսենք։ Այսօր դա Սարա Սարուզ ուտա։ Ահ, իսկ այս շատ։ Ահ, բայց յաշուա։ Ստոպ։ Ահա։ Հինգը հաստ ընդամենը սիրելի բարակամը։ Քե բակամը ոխ կոխեխտովա հիմա արտուրը սկսեցին ոչինչ մի չի ահա իակ ոխ կոխեխտովա դույց հինգ մրջից ակնելու եզի վայ Ոչ, ավոս եք Արտուրին ցածեցել ու բակա։ Քեսնու։ Նա գրա վիոթ հատ, իսկ ես գրա 5 հատ ընդհանրապես, 20 վայրկյան ընթացքում։ Դե ինչ ես ուզում ես դուր եկավ։ Բոլորը բայց մեզ էջ դուր չեկավ։ Եվ խնդրում եմ անպայման վիդեոյի ներքևում դրեք լայք, բոլորի բոլորի տասնեմ հաջողություն ու գրեք անպայման չնշել։ Հաջողություն։